Ինչ անել, երբ ձեր թշնամին պատրաստ է ոչնչացնել այն ամենը, ինչ ձեզ համար սուրբ է։ Պատկերացրեք մի վարպետի, ում ձեռքերը դարերի աղոթք են քարի վերածել։ Եվ ահա մի օր նրա արհեստանոցի դիմաց հայտնվում է բուլդոզերը, պատրաստ ամեն ինչ հողին հավասարեցնելու։ Բայց ամենասարսափելին դա չէ։ Ամենասարսափելին այն պահն է, երբ նա տեսնում է իր հոր ձեռքով ստեղծված խաչքարը ջարդուփշուր արված գետնին։ Այդ քարի բեքորները նրա սեփական հոգու բեքորներն են դառնում։ Այս պատմությունը ցույց կտա, թե ինչպես կարելի է դիմակայել անոհոգ թշնամուն, երբ թվում է, թե բոլոր դռները փակ են։ Բայց ամենակարևորը, մենք կբացահայտենք մի անսպասելի զենք, որն ավելի հզոր է, քան ցանկացած ուժ։ Ինչ կպատահի, եթե ասեմ, որ այս մարդը որոշում է իր կյանքի գլուխգործոցը ստեղծել ոչ թե իրեն պաշտպանելու, այլ հենց իրեն ոչնչացնողի համար։ Սա պարզապես պատմություն չէ, սա ուղեցույց է նրանց համար, ովքեր ծարավ են արդարությանը։ Բաժանորդագրվեք հիմա և գրեք ձեր քաղաքը մեկնաբանություններում, եկեք տեսնենք, թե քանիսն ենք մենք։ Երևանի ծայրամասային թաղամասերից մեկում, որտեղ խորհրդային շրջանի պանելային շենքերի միապաղաղությունը խախտվում էր միայն հին քարաշեն տների կղզյակներով, Գևորգ Վարպետի խաչքարագործական արհեստանոցը կանգնած էր որպես անցյալի համար վկա։ 60-ամյա Գևորգի համար այս փոքրիկ հողակտորը, որը շրջապատված էր քարի փոշով պատված ծիրանենիներով, ոչ թե պարզապես աշխատավայր էր, այլ մի սրբավայր, որտեղ նրա պապի աղոթքները միահյուսվել էին նրա հոր քրտինքին, իսկ այժմ իր սեփական շնչին։ Արհեստանոցի ներսում, որի պատերը ներծծել էին կտավատի ձեթի և թաց տուֆի բույրը, ժամանակը կարծես կանգ էր առել։ Այստեղ մուրճի ու հատիճի ռիթմիկ հարվածների ներքո անշունչ քարը վերածվում էր հավատքի խոստովանությանը, հայոց պատմության քարե տարեգրությանը։ Այդ առավոտ, սակայն, դարերի լռությունը խախտվեց մի ձայնով, որը խորթ էր այս վայրին, ծանր տեխնիկայի մետաղական ճռինչով ու շարժիչի խուլ գվոցով։ Գևորգը, թողնելով կիսատ մնացած նուրբ զարդանախշը, դուրս եկավ արհեստանոցից և քարացավ։ Դարպասների դիմաց կանգնած էր մի հսկայական դեղին բուլդոզեր, իր մետաղյա ժանիքը սպառնականորեն պարզած դեպի այն ամենը, ինչ նրա համար թանկ էր։ Բուլդոզերի կողքին, սև, փայլուն ամենագնացից իջավ Տիգրանը, 40 տարեկան մի գործարար, ում թանկարժեք կոստյումը և սառը, անթարթ հայացքը կտրուկ հակադրվում էին արհեստանոցի հնամենի պարզությանը։ Նրա հետ էին երկու թիկնապահ և մի երիտասարդ կին, սուր դիմագծերով և պանակը ձեռքին, ով ըստ ամենայնի նրա իրավաբանն էր։ «Վարպետ Գևորգ, բարի լույս», ասաց Տիգրանը, ձայնի մեջ խաղացնելով կեղծ բարեկրթության նոտաներ, որոնք ավելի շատ վիրավորական էին, քան հարգալից։ «Հուսով եմ լավ եք մտածել իմ առաջարկի շուրջ, գինը շատ առատաձեռն է այս քարակույտի համար»։ Արհեստանոցից դուրս վազեցին Գևորգի դուստրը, 25-ամյա Անահիտը, ում մտահոգ աչքերը վկայում էին անքուն գիշերվա մասին, և նրա միակ աշակերտը, 18-ամյա Լևոնը, ում բռունցքները կամայից սեղմվել էին։ «Սա քարակույտ չէ, պարոն», հանգիստ, բայց պողպատե ամրությամբ պատասխանեց Գևորգը, կանգնելով նրանց միջև, կարծես իր մարմնով փորձելով պաշտպանել իր աշխարհը։ «Սա իմ պապի աղոթքն է, իմ հոր ժառանգությունը և իմ կյանքի իմաստը։ Այս քարերից յուրաքանչյուրը հիշում է մեր ժողովրդի պատմությունը, դուք չեք կարող դրա վրա գին դնել»։ Տիգրանը ցինիկ ժպտաց, ցուցադրելով իր սպիտակ ատամները։ «Ամեն ինչ իր գինն ունի, վարպետ, ժամանակները փոխվել են, մարդկանց պետք են բնակարաններ, ոչ թե փոշոտ հիշողություններ։ Իմ նախագիծը արևի աշտարակները կզարդարի այս թաղամասը։ Դուք ուզում եք ոչնչացնել մեր հիշողությունը, որպեսզի ձեր բետոնե տուփերը կառուցեք», զայրույթից դողացող ձայնով միջամտեց Լևոնը։ «Սա սրբապղծություն է»։ Տիգրանի թիկնապահներից մեկը մի քայլ առաջ արեց, բայց գործարարը ձեռքի շարժումով կանգնեցրեց նրան։ «Երիտասարդ, զգացմունքները լավ բան են պոեզիայի համար, բայց բիզնեսում դրանք խանգարում են։ Իմ փաստաբաններն արդեն դատարան են դիմել, հանրային գերակա շահի հիմքով։ Դուք կամ կվերցնեք փողը, կամ կմնաք առանց ոչինչի»։ Նրա իրավաբանը, Սոնան, բացեց պանակը։ «Պարոն Գևորգ, բոլոր փաստաթղթերը կարգին են, քաղաքապետարանը հաստատել է կառուցապատման նախագիծը, ձեր տարածքը գտնվում է շինարարական գոտում, օրենքը մեր կողմն է»։ Այդ պահին Գևորգի ներսում մի սարսափելի ծարավ արթնացավ, արդարության ծարավ։ Բայց ինչպես հագեցնել այն, երբ թշնամիդ անոհոգ է, իսկ օրենքը նրա գրպանում։ Նա զգաց, թե ինչպես է իր հավատքը ենթարկվում մի փորձության, որին նա պատրաստ չէր։
Տիգրանը, տեսնելով նրա դեմքի արտահայտությունը, հաղթական տեսք ընդունեց, շրջվեց և առանց հրաժեշտ տալու նստեց մեքենան։ Բուլդոզերի շարժիչը նորից գործի ընկավ, կարծես հիշեցնելով, որ ժամանակը սպառվում է։ Այդ երեկո Գևորգի փոքրիկ տանը, որը կից էր արհեստանոցին, լարված լռություն էր տիրում։ Ընթրիքը, հացն ու պանիրը անձեռնմխելի մնացել էր սեղանին։ Անահիտը փորձում էր հորը համոզել դիմել լրատվամիջոցներին։ «Հայր, մենք պետք է աղմուկ բարձրացնենք, կան ազնիվ լրագրողներ, հասարակական կազմակերպություններ, մենք չենք կարող լուռ մնալ»։ Նրանց հետ էր նաև հարևանը, Վարդանը, մի թոշակառու ուսուցիչ, ով իր ամբողջ կյանքում պայքարել էր անարդարության դեմ։ «Անահիտ ջան, ճիշտ ես ասում», ասաց նա, բայց Տիգրանի նման մարդիկ գնել են ոչ միայն պաշտոնյաներին, այլև շատ լրատվամիջոցների։ Նրանք մեզ կներկայացնեն որպես զարգացմանը խոչընդոտող հետանմած մարդիկ։ Գևորգը, ով մինչ այդ լուռ նայում էր պատին կախված իր հոր սև-սպիտակ լուսանկարին, վերջապես խոսեց. «Ես կպայքարեմ, բայց իմ ձևով։ Ես կդիմեմ դատարան։ Մենք դեռ ունենք օրենք»։ Լևոնը, ով անկյունում նստած լարված լսում էր, հորետեսորեն գլուխը թափահարեց։ «Վարպետ, նրանք իրենք ասացին, որ օրենքն իրանց կողմն է։ Նրանց փաստաբանները կգտնեն 1000 ու մի սողանցք։ Մեզ պետք է այլ ճանապարհ»։ «Եվ ո՞րն է այդ ճանապարհը, տղաս», հարցրեց Գևորգը։ «Ուժի ճանապարհը»։ Զրույցը մտավ փակուղի, թողնելով նրանց դեմ հանդիման իրենց անզորության և անորոշության հետ։ Հաջորդ կիրակի Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում պատարագը Գևորգի հոգում յուրահատուկ խորությամբ էր հնչում։ Քահանը, տեր Հովհաննեսը, միջին տարիքի, բայց աչքերի խորքում դարերի իմաստություն կրող հոգևորական էր, ով իր քարոզը նվիրել էր Լեռան քարոզին։ Երբ նրա ձայնը հասավ երանիներին, այն կարծես դողաց, թափանցելով յուրաքանչյուր հավատացյալի սիրտը։ Երանի նրանց, ովքեր քաղցած են և ծարավ արդարության, որովհետև նրանք կկշտանան։ Տեր Հովհաննեսը մի պահ լռեց, թույլ տալով, որ Տիրոջ խոսքերը ներծծվեն լռության մեջ, ապա շարունակեց, ձայնը բարձրացնելով. «Սիրելի հավատացյալներ, եղբայրներ և քույրեր ի Քրիստոս, մեր Տերը չի խոսում պարզապես երկրային արդարադատության մասին, որը հաճախ կույր է կամ կաշառված, ինչպես հին կշեռք, որի նժարները ժանգոտել են։ Ոչ, նա խոսում է Աստծո արդարության, ճշմարտության բարձրագույն, անբեկանելի կարգի մասին։ Այս ծարավը, որի մասին խոսում է Հիսուսը, վրեժխնդրության այրող ցանկությունը չէ, այլ Աստծո կամքի իրականացման խորը, անհագ կարոտն է այս մեղավոր աշխարհում։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին դարեր շարունակ իր զավակներին սովորեցրել է, որ այս սրբազան ծարավը հագենում է ոչ թե սրով ու բռնությամբ, այլ հավատքով, ծնկաչոք աղոթքով և Քրիստոսի խոնարհ օրինակին հետևելով։ Գևորգը լսում էր այդ խոսքերը, և դրանք նրա սրտում միաժամանակ և մխիթարություն էին սփռում, և նոր հարցեր առաջացնում։ Պատարագից հետո եկեղեցու բակում հին թթենուց տվերի տակ, ուր հավաքվել էին մի քանի ծխականներ, թեժ քննարկում սկսվեց։ Գևորգը, Անահիտը և Լևոնը կանգնած էին մի փոքր հեռու, լսելով տարբեր կարծիքներ։ «Հայր Սուրբը ոսկի խոսքեր ասաց Լևոնը, չկարողանալով թաքցնել իր երիտասարդական պոռթկումը։ Բայց ինչպես կարող ենք մենք աղոթքով կանգնեցնել բուլդոզերը։ Այդ մարդիկ, Տիգրանն ու նրա նմանները, Աստծուց չեն վախենում։ Նրանք ուժ ունեն, փող ունեն, կապեր ունեն։ Մենք ինչ ունենք, բացի մեր հավատքից»։ Անահիտը, ով ավելի զուսպ էր և փորձում էր գտնել հավասարակշռություն հավատքի և գործի միջև, դրեց իր ձեռքը Լևոնի ուսին։ «Լևոն ջան, Տեր Հայրն ասաց, որ մեր պայքարը պետք է լինի Քրիստոսի օրինակով։ Բայց հիշիր, որ նույն Քրիստոսը մտրակով դուրս հանեց առևտրականներին տաճարից։ Գուցե մեր աղոթքը պետք է ուղեկցվի նաև վճռական գործողություններով։ Մենք չենք կարող պարզապես նստել ու սպասել հրաշքի»։ Նրանց զրույցին միացավ Վարդանը, նրանց հարևանը, ով նույնպես եկեղեցու էր։ «Երեխաներ, դուք երկուստ էլ ճիշտ եք։ Աղոթքն առանց գործի մեռած է, իսկ գործն առանց աղոթքի կույր։ Մենք պետք է գտնենք ճիշտ ճանապարհը»։ Գևորգը լուռ էր, նա նայում էր եկեղեցու գմբեթին, որի խաչը փայլում էր արևի տակ, և նրա սրտում պայքար էր գնում։ Մի կողմից Տեր Հոր խոսքերը Աստծո արդարության և խոնարհության մասին, մյուս կողմից իր ներսում եռացող անզոր զայրույթը Տիգրանի հանդեպ։ Նա փորձում էր հասկանալ, թե ինչպես կարելի է ծարավ լինել արդարության, միաժամանակ չտրվելով ատելությանը այն մարդու հանդեպ, ով ոտնահարում էր այդ արդարությունը։ Նա որոշեց սկսել այն, ինչ հասու էր իրեն, մարդկային միջոցներով։ Նա կփորձեր պայքարել օրենքի դաշտում, հուսալով, որ երկրային արդարադատությունը գոնե մի փոքր արտացոլումն է երկնայինի։
Այդ երեկո, երբ սառած ընթրիքը դեռ սեղանին էր, Գևորգի տան դուռը բացվեց և ներս մտավ նրա կրտսեր եղբայրը՝ Կարենը։ Կարենը 48 տարեկան էր, գործարար, պրագմատիկ մարդ, ով վաղուց հեռացել էր հայրական տնից և ապրում էր իր սեփական կանոններով։ Նա սիրում էր եղբորը, բայց նրա հնացած արժեքները համարում էր թուլություն։ «Գևորգ, լսեցի, թե ինչ է պատահել», ասաց նա առանց նախաբանի։ «Ես քեզ զգուշացնում էի, որ այս հին արհեստանոցը մի օր գլխիդ փորձանք է բերելու, բայց հիմա դրա ժամանակը չէ, ես լուծում ունեմ»։ Նա նստեց սեղանի շուրջ և շարունակեց. «Այս Տիգրանը սովորական սրիկա է, նրա նմանների հետ պետք է խոսել իրենց լեզվով։ Ես ճանաչում եմ լավ փաստաբանների, որոնք կարող են այնպես անել, որ նրա բոլոր թույլտվությունները չեղյալ հայտարարվեն։ Մենք նրա անցյալուն այնպիսի բաներ կգտնենք, որ նա ինքը կխնդրի մեզանից հեռու մնալ։ Պետք է հարվածել նրա ամենացավոտ տեղին՝ փողին ու հեղինակությանը»։ Գևորգը լուռ լսում էր, գլուխը կախ։ «Ոչ, Կարեն, վերջապես ասաց նա, ես այդ ճանապարհով չեմ գնա։ Մենք չենք կարող կեղտը կեղտով մաքրել»։ Կարենը բարկացած ոտքի կանգնեց։ «Կեղտով? Ես քո ընտանիքն եմ փորձում փրկել, իսկ դու ինձ քարոզ ես կարդում։ Քանի դեռ դու քո ավետարանն ես գրքել, նրանք կգան ու կքանդեն այս տունը քո գլխին։ Երթեման պետք է մեղք գործել, ավելի մեծ մեղքից խուսափելու համար»։ «Չկա արդարացված մեղք, եղբայրս», տխուր պատասխանեց Գևորգը։ «Տերն ասում է. սիրեցեք ձեր թշնամիներին»։ «Սիրել», պայթեց Կարենը, «դու խելագարվել ես, նա քո հացն է խլում, իսկ դու պետք է նրան սիրես, բաց արա աչքերդ, Գևորգ»։ Սա իրական աշխարհն է, ոչ թե լեռան քարոզը։ Նրանց վեճը բաժանեց սենյակում ներկա գտնվողներին։ Լևոնը, լսելով Կարենի խոսքերը, կարծես ոգևորվեց։ «Վարպետ, գուցե պարոն Կարենը ճիշտ է, մենք պետք է պայքարենք նրանց զենքով»։ Բայց Անահիտը կանգնեց հոր կողքին։ «Հայրս ճիշտ է, եթե մենք դառնանք նրանց նման, ապա ինչ ենք պաշտպանում, միայն քարե պատերը։ Մեր պայքարը մեր հոգու համար է»։ Ընտանիքը բաժանվեց երկու ճամբարի։ Քրիստոսի խորհուրդը ոչ թե լուծում դարձավ, այլ հակամարտության կատալիզատոր, բացահայտելով նրանց հավատքի խորությունն ու սահմանները։ Կարենը զայրացած դուրս եկավ, շրխկացնելով դուռը։ «Երբ բուլդոզերը հասնի դրանտ, մի զանգիր ինձ»։ Կարենի զայրացած հեռանալուց հետո տանը տիրող լարված լռությունը ավելի ծանր էր, քան ցանկացած բղավոց։ Գևորգը նստած էր ձեռքերով գլուխը բռնած, իսկ նրա վարձած համեստ փաստաբանը պարոն Սարգսյանը հոգնած տեսքով թղթերն էր դասավորում սեղանին։ «Վարպետ Գևորգ», խոսեց փաստաբանը կոտրելով լռությունը, «ձեր եղբայրը թեև կոպիտ էր, բայց մի հարցում ճիշտ է, իրավիճակը բարդ է։ Տիգրանի իրավաբանները ներկայացրել են փաստաթղթերի մի ամբողջ կույտ, թղթի վրա ամեն ինչ օրինական է։ Նրանք կարող են պնդել, որ ձեր արհեստանոցը հանրային կարիքների համար է զիջվում, թեև մենք երկուսս էլ գիտենք, որ միակ հանրային կարիքն այստեղ նրա գրպանն է։ Մեր շանսերը դատարանում շատ քիչ են»։ Գևորգը գլուխը բարձրացրեց, նրա աչքերում հուսահատություն չկար, այլ մի տարօրինակ, հանգիստ վճռականություն։ «Ուրեմն մենք կփոխենք մարտավարությունը», ասաց նա, ավելի շատ ինքնիրեն, քան մյուսներին։ «Եթե մարդկային օրենքը կույր է, ապա մենք կդիմենք աստվածային օրենքին»։ Այդ գիշեր նա երկար չկարողացավ քնել։ Նա վերցրեց իր հոր ձեռքով կազմված հին ավետարանը և սկսեց կարդալ լեռան քարոզը, փորձելով ոչ թե ուղղակի հասկանալ, այլ զգալ Տիրոջ խոսքերի զորությունը։ «Սիրեցեք ձեր թշնամիներին»։ Այս խոսքերը դանակի պես խրվում էին նրա սիրտը։ Ինչպես սիրել այն մարդուն, ով ոտնահարում է քո սրբությունները։ Եվ հանկարծ նրա մտքով մի միտք անցավ, միամիտ, գուցեև խենթ, բայց միակը, որը նրան ճիշտ էր թվում։ Հաջորդ առավոտ, չլսելով ոչ Անահիտի մտահոգ հորդորները, ոչ Լևոնի թերահավատ հայացքը, Գևորգն արեց աներևակայելին։ Նա գնաց արհեստանոց և իր պահեստից հանեց մի փոքրիկ, բայց աննման գեղեցկությամբ խաչքար, որը քանդակել էր տարիներ առաջ իր ծնողների հիշատակին։ Այն պատրաստված էր վարդագույն մարմարից և նրա վրա փորագրված էր կենաց ծառ, նուրբ գրեթե օդային զարդանախշերով։ Զգուշորեն փաթաթելով այն մաքուր կտորի մեջ, նա ուղևորվեց դեպի քաղաքի կենտրոն, որտեղ գտնվում էր Տիգրանի շքեղ գրասենյակը, Արևի աշտարակներ շինարարական ընկերության կենտրոնակայանը։ Երկար սպասելուց և քարտուղարուհու արհամարհական հարցուփորձից հետո նրան վերջապես թույլ տվեցին մտնել։ Տիգրանը նստած էր իր հսկայական սեղանի հետևում, շրջապատված էկրաններով, որոնց վրա երևում էին ապագա շենքերի նախագծերը։ Նա զարմացած, բայց և մի փոքր ծաղրական հայացքով նայեց Գևորգին։
Ինչ է պատահել, վարպետ, եկել եք ընդունելու իմ առաջարկը։ Գևորգը լուր մոտեցավ, զգուշորեն բացեց կտորը և խաչքարը դրեց փայլու սեղանին։ Սա ձեզ համար է, ասաց նա հանգիստ ձայնով։ Թող Աստված օրհնի ձեր աշխատանքը և լույս տա ձեր ճանապարհին։ Սենյակում մի պահ լռություն տիրեց։ Տիգրանը վերցրեց խաչքարը, զգաց նրա սառը, հարթ մակերեսը, մի պահ զննեց նուրբ քանդակները։ Գևորգի սրտում հույսի մի փոքրիկ կայծ թրթռաց։ Գուցե սա կաշխատի, գուցե գեղեցկությունը կհալեցնի սառույցը։ Բայց հետո Տիգրանը ծիծաղեց։ Դա բարձր, չոր և արհամարհական ծիծաղ էր։ Նա վեր կացավ, մոտեցավ սենյակի անկյունում դրված թանկարժեք աղբամանին և առանց վարանելու խաչքարը նետեց դրա մեջ։ Քարի մետաղին դիպչելու ձայնը որոտի պես հնչեց լռության մեջ։ «Ինձ քո քարերը պետք չեն, ծերուկ», ասաց Տիգրանը, շրջվելով դեպի քարացած Գևորգը։ «Ինձ քո հողն է պետք, և ես այն կստանամ։ Իսկ հիմա դուրս եկ իմ գրասենյակից, դու վատնում ես իմ ժամանակը»։ Գևորգը դուրս եկավ փողոց։ Նա ջախջախված էր։ Նրան միամիտ փորձը ոչ միայն ձախողվել էր, այլև վերածվել էր ստորացուցիչ խայտառակության։ Նա զգում էր, թե ինչպես է իր հավատքը ճաքեր տալիս։ Նա փորձել էր հետևել Քրիստոսի խորհրդին, բայց արդյունքում ստացել էր միայն ցավ ու նվաստացում։ Ինչ էր նա սխալ արել։ Միթե Տիրոջ խոսքերը պարզապես գեղեցիկ, բայց անիրագործելի իդեալներ էին։ Այս ձախողումը բարձրացրեց խաղադրույքները, ստիպելով նրան կասկածի տակ դնել ոչ միայն իր գործողությունները, այլև իր հավատքի հիմքերը։ Այդ երեկո, երբ Գևորգը նստած էր արհեստանոցի խավարում, ի վիճակի չլինելով նույնիսկ նայել իր գործիքներին, դուռը զգուշորեն բացվեց և ներս մտավ Տեր Հովհաննեսը։ Նա, լսելով պատահածի մասին Անահիտից, եկել էր տեսնելու իր ծխականին։ Քահանան ոչինչ չհարցրեց։ Նա պարզապես նստեց Գևորգի կողքին, քարի մի մեծ կտորի վրա։ «Երբեմն, որդի իմ», երկար լռությունից հետո խոսեց նա, «մեր ամենամեծ սխալն այն է, որ մենք փորձում ենք Աստծո իմաստությունը կիրառել մարդկային տրամաբանությամբ։ Դու մտածեցիր, որ սիրել թշնամուն նշանակում է նրան նվեր տալ։ Դա գեղեցիկ ժեստ էր, բայց դու ակնկալում էիր պատասխան։ Երախտագիտություն խղճի խայտ։ Դու փորձում էիր առևտուր անել Աստծո սիրով, բայց Քրիստոսի սերը անպայմանական է։ Այն չի սպասում ոչնչի փոխարեն։ Բայց ինչ պետք է անեմ, Հայր Սուրբ, հուսահատ հարցրեց Գևորգը։ Ես այլևս ոչինչ չեմ հասկանում։ Տեր Հովհաննեսը դրեց իր ձեռքը Գևորգի ուսին։ Քո հասկանալը պետք չէ, պետք է վստահել։ Քո պայքարը նոր է սկսվում։ Դու դեռ պետք է սովորես տարբերել արդար զայրույթը մեղսավոր ատելությունից, խոնարհությունը ստորաքաշչությունից։ Քո ծառավը արդարության դեռ պետք է մաքրվի եսասիրության խառնուրդից։ Վերադարձիր ավետարանին, բայց այս անգամ կարդա ոչ թե պատասխաններ գտնելու, այլ հարցեր տալու համար։ Խնդրիր Սուրբ Հոգուն, որ լուսավորի քո միտքը։ Քահանայի խոսքերը դառը դեղի պես էին, բայց դրանց մեջ կար բժշկության խոստում։ Գևորգը հասկացավ, որ իր հոգևոր ճանապարհորդությունը շատ ավելի խորն ու բարդ է, քան նա պատկերացնում էր։ Նա դեռ սոսկ աշակերտ էր Քրիստոսի դպրոցում։ Գևորգի նվաստացուցիչ այցից ընդամենը 2 օր անց Տիգրանը հասցրեց իր հաջորդ հարվածը, որը շատ ավելի ստոր ու ցավոտ էր, քան բացահայտ սպառնալիքը։ Նա դիմեց տեղեկատվական պատերազմի։ Քաղաքի ամենաաղմկահարույց սկանդալային թերթերից մեկի առաջին էջում հայտնվեց մի մեծ հոդված՝ «Ժառանգության պահապան, թե խարդախ շինարար» վերնագրով։ Հոդվածում, որը լի էր կիսաճշմարտություններով և բացահայտ ստերով, Գևորգը ներկայացվում էր որպես մի համառ ծերունի, ով ապօրինի կերպով տիրացել է պետական հողին և այժմ, շահարկելով ազգային արժեքներ հասկացությունը, խոչընդոտում է քաղաքի բարեկարգմանը, փորձելով աստղաբաշխական գումար կորզել բարեխիղճ կառուցապատողից։ Հոդվածին կցված էին Գևորգի արհեստանոցի ամենաանշուք անկյունների լուսանկարները, որոնք արվել էին գաղտնի, և մի լուսանկար, որտեղ Գևորգը զայրացած բղավում էր քաղաքապետարանի դիմաց, ներկայացված որպես նրա ագրեսիվ և անհավասարակշիռ բնավորության ապացույց։ Այդ հոդվածը թույնի պես տարածվեց թաղամասում, ախտահարելով մարդկանց մտքերը։ Գևորգի ընտանիքի համար աշխարհը մեկ գիշերվա մեջ փոխվեց։ Ճնշումը դարձավ ոչ թե վերացական, այլ ֆիզիկակապես շոշափելի։ Հաջորդ առավոտ, երբ Գևորգի կինը տիկին Նունեն, ով իր ամբողջ կյանքում հարգված ու սիրված էր եղել հարևանների կողմից, գնաց թաղամասի փոքրիկ շուկա, նա բախվեց սառցե անտարբերության պատին։ Մսավաճառ Արամը, ում հետ նրանք տասնյակ տարիներ հարևանություն էին արել, հանկարծ չնկատեց նրան, սպասարկելով իրենից հետո եկած հաճախորդին։
Կանաչեղեն վաճառող տիկին Անահիտը, ով միշտ նրա համար ամենաթարմ կանաչին էր առանձնացնում, չոր պատասխանեց, թե ոչինչ չի մնացել։ Նույնիսկ հացթուխը, ում տղան ժամանակին Գևորգի աշակերտն էր եղել, աչքերը թաքցրեց եւ ասաց, թե թարմ հացն արդեն վերջացել է։ Տիկին Նունեն վերադարձավ տուն դատարկ ձեռքերով եւ սիրտը կտոր-կտոր եղած։ Երեկվա բարեկամները մեջք էին շրջել նրանցից։ Հասարակական ամոթի զգացումը ծանր քարի պես նստել էր նրանց տան, ներսից քայքայելով ընտանեկան ոգին։ Այդ երեկո տանը պայթյուն տեղի ունեցավ։ Ես այլևս չեմ կարող դիմանալ Գևորգ, լացակումած ասաց տիկին Նունեն։ Ինչ ենք մենք արել, որ արժանի ենք այս ամոթին։ Մարդիկ մեզանից խուսափում են կարծես բորոտ լինենք։ Քո սիրիր թշնամուն մեզ կործանում է։ Ինչ կասեն մարդիկ։ Մեր պատիվը, մեր անունը ոտնատակ են տալիս։ Լևոնը, ով ամբողջ օրը մռայլ լռում էր, վերջապես չդիմացավ։ Տիկին Նունե, դուք ճիշտ եք, վարպետ, ներեցեք ինձ, բայց սա այլևս հավատքի հարց չէ, սա գոյատևման հարց է, մենք պետք է պատասխանենք, պետք է գնանք այդ թերթի խմբագրություն, պահանջենք հերքում։ Պետք է դատի տանք նրանց զրպարտության համար։ Անահիտը, փորձելով հանգստացնել իրավիճակը, միջամտեց, բայց դա հենց այն է, ինչ Տիգրանն ուզում է։ Նա ուզում է, որ մենք ներքաշվենք այս կեղտոտ խաղի մեջ, վատնենք մեր ուժերն ու միջոցները դատարաններում, մինչդեռ նա հանգիստ կշարունակի իր գործը։ Գևորգը նստած էր, նայելով ավետարանին, որը բաց էր դրված սեղանին։ Նրա ներսում փոթորիկ էր։ Մի կողմից Քրիստոսի խոսքերը. «Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալացեն եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար բան ստությամբ ասեն»։ Մյուս կողմից իր կնոջ արցունքները, իր ընտանիքի պատիվը, հասարակական կարծիքի ծանր բեռը։ Նա գիտակցում էր Քրիստոսի խորհրդին բառացիորեն հետևելու աներևակայելի դժվարությունը։ Դա նշանակում էր ոչ միայն ներել թշնամուն, այլև ընդունել հանրային նախատինքը, կրել զրպարտության խաչը։ Հաջորդ օրը իրավիճակն էլ ավելի բարդացավ։ Գևորգին այցելեց իրենց թաղամասի հոգևոր խորհրդի ավագ անդամներից մեկը, պարոն Հակոբը, ով հարգված մարդ էր, բայց հայտնի էր իր գործնական քրիստոնեությամբ։ Նա երկար զրուցեց Գևորգի հետ, փորձելով նրան համոզել բանական լինել։ «Գևորգ ջան, մենք բոլորս գիտենք, որ դու աստվածավախ մարդ ես», ասում էր նա հայրական տոնով, բայց Տերն էլ մեզ բանականություն է տվել, պետք չէ գլխով պատին խփել, գուցե պետք է փողզիջում գտնել։ Տիգրանը հզոր մարդ է, պայքարել նրա դեմ նշանակում է պարտվել, գուցե ավելի լավ է վերցնել նրա առաջարկած գումարը, գտնել նոր տեղ եւ շարունակել քո սուրբ գործը։ Երբեմն խոնարհությունը նահանջելու իմաստությունն է։ Պարոն Հակոբի խոսքերը, թեև բարի մտադրությամբ ասված, Գևորգի համար դարձան ևս մեկ փորձություն։ Նա զգում էր հոգևոր փակուղու մեջ։ Նրա հավատքը չէր սասանվել, բայց նա սկսում էր կասկածել իր տիրոջ խոսքերի մեկնաբանության ճշգրտության վրա։ Միթե Քրիստոսի խորհուրդը իսկապես պահանջում էր նման լիակատար ինքնազոհողություն, թե ինքն էր սխալ հասկանում դրա իրական իմաստը։ Նրա ներսում աճում էր հուսահատությունը, որը ծնվում էր ոչ թե անհավատությունից, այլ տիրոջ կամքը ճիշտ չըմբռնելու վախից։ Հասարակական նախատինքի եւ ներքին կասկածների ծանրության տակ ճզմված Գևորգը հասավ իր հոգևոր ուժերի սպառման եզրին։ Նա զգում էր, որ խեղդվում է մի ճահճում, որտեղ Քրիստոսի խոսքերը ոչ թե փրկողակ էին, այլ ծանր քարեր, որոնք նրան ներքև էին քաշում։ Մի առավոտ, առանց որևէ մեկին բան ասելու, նա վերցրեց իր հնամաշ մեքենան եւ ուղևորվեց դեպի լեռները, դեպի Գեղարդավանք։ Նա գնում էր ոչ թե ուխտագնացության, այլ փախուստի։ Նա ուզում էր լռություն, մի վայր, որտեղ մարդկային ձայները, մեղադրանքներն ու խորհուրդները չէին կարող հասնել իրեն։ Նա հասավ վանք ուշ երեկոյան, երբ վերջին զբոսաշրջիկներն արդեն հեռացել էին, եւ հնամենի պատերը կարծես շնչում էին միայն քամու եւ դարերի աղոթքների շշուկով։ Նա չմտավ գլխավոր եկեղեցի։ Փոխարենը նա գտավ մի մեկուսի անկյուն վանական համալիրի ավերված մասում, որտեղ ժամանակը կանգ էր առել, եւ նստեց մի սառը քարի վրա։ Նա չէր աղոթում, բառերը չորացել էին նրա շուրքերին։ Նա պարզապես նստում էր, դատարկության մեջ, հայացքը հարած մթնող երկնքին, թույլ տալով, որ իր հոգու ցավն ու շփոթմունքը ազատ լողան լռության մեջ։ Այդ պահին, երբ նրա միտքը լիովին դատարկվել էր բոլոր հարցերից ու պատասխաններից, նա նկատեց մի շարժում։ Մի ծեր վանական, չոր, կնճռոտ դեմքով եւ երկար սպիտակ մորուքով, դանդաղ քայլերով անցնում էր մոտակայքով։ Նա ձեռքին փայտե դույլով ջուր էր տանում։ Հանկարծ մթության միջից դուրս թռավ մի թափառող շուն, վախեցած եւ ագրեսիվ։ Նա սկսեց կատաղի հաչել վանականի վրա։ Մոտակայքում խաղացող մի պատանի, ցանկանալով վախեցնել շանը, գետնից մի սուր քար վերցրեց եւ նետեց նրա ուղությամբ։
Քարը սակայն շանը չդիպավ, այլ սուլելով անցավ վանականի գլխի մոտով և զնգոցով ընկավ քարերի կույտի մեջ։ Գևորգը սպասում էր, որ վանականը կբարկանա, կգոռա տղայի վրա կամ քարը հետ կնետի, բայց ծերունին անսպասելի մի բան արեց։ Նա հանգիստ իջեցրեց դույլը, դանդաղ գնաց, վերցրեց այն նույն քարը, որը քիչ էր մնում վնասեր իրեն, և մի պահ զննեց այն։ Հետո նա շրջվեց և քարը ոչ թե հետ նետեց, այլ զգուշորեն դրեց ավերված վանքի պատի հիմքում, որտեղ մի բաց տեղ կար, կարծես լրացնելով պակասող մասը։ Հետո նա վերցրեց իր դույլը և առանց տղային նույնիսկ նայելու շարունակեց իր ճանապարհը։ Այդ տեսարանը, այդ պարզ, լուր գործողությունը Գևորգի մեջ կայծակի պես հարվածեց։ Նրա ուղեղում հանկարծ ամեն ինչ պարզ դարձավ։ Լուսավորության մի շլացուցիչ պահ։ Սիրել թշնամուն։ Նա հանկարծ հասկացավ, որ այս խոսքերը ոչ թե զգացմունքի, այլ գործողության կոչ են։ Դա չի նշանակում զգալ ջերմություն քեզ վնասողի հանդեպ։ Դա չի նշանակում համակերպվել չարիքի հետ կամ ներել հանցանքը։ Ոչ, դա նշանակում է չարի էներգիան վերածել արարչագործության։ Այն քարը, որ նետում են քո վրա, չպետք է հետ նետել։ Չպետք է նաև պարզապես թույլ տալ, որ այն քեզ վիրավորի։ Պետք է վերցնել այդ քարը, այդ բացասական էներգիան, այդ ատելությունը, այդ զրպարտությունը և այն դնել շինարարության հիմքում, օգտագործել այն որպես շինանյութ քո սեփական հոգևոր ամրոցը կառուցելու համար, չզիջել, այլ հարվածը վերահասցեագրել, ոչնչացման ուժը վերածելով ստեղծման ուժի։ Տիգրանի զրպարտությունը, հարևանների արհամարհանքը, եղբոր զայրույթը, այս ամենը քարեր էին, որ նետում էին իր վրա։ Եվ նա մինչև հիմա կամ փորձում էր դրանք հետ նետել, կամ պարզապես կանգնում էր, որ դրանք իրեն խոցեն։ Բայց իրական ճանապարհը այլ էր։ Նա պետք է հավաքել այդ քարերը և դրանցով կառուցեր մի բան, ավելի ամուր, ավելի գեղեցիկ, քան այն, ինչ փորձում էին իրենից խլել։ Այս հասկացողությունը ամբողջությամբ փոխեց նրա ընկալումը։ Նա ցնցված էր Քրիստոսի իմաստության խորությունից և միևնույն ժամանակ հանճարեղ պարզությունից։ Տերը չէր կոչանում պասիվության կամ թուլության։ Նա կոչ էր անում հոգևոր ձյուդոյի, օգտագործել թշնամու ուժը հենց իր դեմ, բայց ոչ թե նրան ոչնչացնելու, այլ մի նոր բան կառուցելու համար։ Նա հասկացավ, թե ինչու էին ձախողվել իր նախորդ բոլոր փորձերը։ Երբ նա Տիգրանին խաչքար նվիրեց, նա դա արեց փոխարենը սեր ակնկալելով։ Երբ նա լռում էր զրպարտության դիմաց, նա դա անում էր ներքուստ տառապելով և իրեն զոհ զգալով։ Երկու դեպքում էլ նա գործում էր մարդկային տրամաբանությամբ, իսկ հիմա նա տեսնում էր աստվածային տրամաբանությունը։ Պայքարը ոչ թե հողի կտորի համար էր, այլ իր հոգու արքայության։ Եվ այդ արքայությունը պետք է կառուցվեր հենց այն քարերով, որոնք նետում էր իրա վրա թշնամին։ Գևորգը վեր կացավ։ Նրա դեմքին այլևս չկար հուսահատության հետք։ Նա գտել էր իր ճանապարհը։ Նա գիտեր, թե ինչ պետք է անի։ Նա վերադառնալու էր Երևան ոչ թե պարտված, այլ որպես շինարար։ Գևորգը գեղարդավանքից վերադարձավ բոլորովին այլ մարդ։ Նրա հայացքում այլևս չկար տառապանքի ու շփոթմունքի ստվերը։ Այն փայլում էր հանգիստ, խորը լույսով, որը ծնվում է ոչ թե հաղթանակի ինքնավստահությունից, այլ մեծ ճշմարտության հայտնությունից։ Նրա շարժումները դարձել էին դանդաղ ու վստահ, կարծես նա գտել էր իր ներքին հենման կետը։ Նրա ընտանիքի անդամները, կինը, դուստրը և աշակերտը, զգացին այդ փոփոխությունը նույնիսկ մինչև նրա խոսելը։ Այդ երեկոն նա հավաքեց նրանց արհեստանոցում, որտեղ կիսատ թողնված քարերն ու գործիքները կարծես սպասում էին իրենց վարպետին նոր շնչին։ Նրա հետ էր նաև Տեր Հովհաննեսը, ում նա զանգահարել էր վերադարձի ճանապարհին։ Գևորգը մանրամասն պատմեց իր հոգևոր հայտնության մասին, ծեր վանականի և քարի տեսարանի մասին, և այն եզրահանգման մասին, որ սիրել թշնամուն նշանակում է չարի էներգիան վերածել արարչագործության։ Երբ նա վերջացրեց, սենյակում լռություն տիրեց, բայց դա լարված լռություն չէր, այլ մտածկոտ, զարմացած լռություն։ Առաջինը խոսեց Լևոնը, ում երիտասարդ դեմքին արտահայտված էր և հիացմունք, և թերահավատություն։ Վարպետ, սա աներևակայելի գեղեցիկ միտք է, բայց ինչպես կարող ենք մենք դա անել գործնականում։ Ինչպես կարող ենք Տիգրանի զրպարտությունն ու ատելությունը վերածել շինանյութի, դրանք անտեսանելի բաներ են։ Գևորգը ժպտաց. «Դու ճիշտ ես, տղաս, ուրեմն մենք պետք է դրանց տեսանելի պատասխան տանք։ Ես ծրագիր ունեմ»։ Նա մի պահ լռեց, խորը շունչ քաշեց և հայտարարեց իր որոշումը, որն այնքան անսպասելի ու խենթ էր թվում, որ բոլորը քարացան։
Տիգրանը ցանկանում է վերցնել մեր հողը, դրա վրա շքեղ բնակելի շենք կառուցելու համար, որտեղ բնակարանները կարժենան 100 հազարավոր դոլարներ։ Դա շահույթի փառասիրության տաճար է լինելու։ Իսկ մենք հենց այստեղ, նրա ապագա շենքի կողքին, այս հողի վրա, որը նա համարում է իրենը, կսկսենք վերականգնել այն հին լքված մատուռը, որի ավերակները գտնվում են մեր հողամասի ծայրին։ Մենք դա կանենք մեր ձեռքերով, մեր միջոցներով, անվճար, որպես նվեր մեր համայնքին։ Մենք նրա շահույթի վայրը կվերածենք համընդհանուր աղոթքի վայրի։ Նրա ատելության քարերով մենք կկառուցենք Աստծո տունը։ Այս խոսքերից հետո լռությունն ավելի խորացավ։ Տեր Հովհաննեսը ապշած նայում էր Գևորգին, նրա աչքերում փայլում էր հիացմունքի կայծ։ Անահիտը բերանը ձեռքով փակել էր, փորձելով զսպել հուզմունքը։ Իսկ տիտին Նունեն, ով վերջին շաբաթներին միայն լալիս ու տրտնջում էր, ուղղեց մեջքը։ Նա նայեց ամուսնու աչքերի մեջ և տեսավ այնտեղ ոչ թե խելագարի, այլ հավատքի մարտիկի կրակը։ Եվ երկար ժամանակ անց առաջին անգամ նրա ձայնի մեջ հնչեց ոչ թե վախ, այլ հպարտություն։ Ես քեզ հետ եմ, Գևորգ։ Այդ պարզ խոսքերը կոտրեցին սառույցը։ Անահիտը մոտեցավ և գրկեց հորը։ Ես էլ եմ քեզ հետ, հայր։ Լևոնը մի պահ տատանվելուց հետո նույնպես մոտեցավ։ Եթե դուք կառուցում եք, ուրեմն ես ձեր առաջին բանվորն եմ, վարպետ։ Այդ պահին նրանք այլևս զոհեր չէին, այլ մի բանակ, փոքր, բայց անպարտելի, որովհետև նրանց զենքը ոչ թե ատելությունն էր, այլ ստեղծագործ սերը։ Սակայն ոչ բոլորն ընդունեցին Գևորգի որոշումը նույն ոգևորությամբ։ Երբ նորությունը հասավ նրա եղբորը Կարենին, նա մեքենան նստեց և փոթորկի պես ներխուժեց արհեստանոց։ Դու վերջնականապես կորցրել ես բանականությունդ, գոռում էր նա թափ տալով ձեռքերը։ Մատուռ ես կառուցում, ումի համար։ Էն մարդկանց համար, ովքեր երեկ քո կնոջը հաց չէին վաճառում։ Դու ոչ միայն չես պաշտպանում քոնը, այլև նվերներ ես անում նրանց, ովքեր թքում են քո երեսին։ Սա խոնարհություն չէ, սա ինքնասպանություն է։ Գևորգը հանգիստ լսեց նրան։ Ես սա անում եմ ոչ թե նրանց համար, եղբայրս, այլ իմ հոգու համար և Աստծո փառքի համար։ Եթե նրանք նետում են քարեր, իսկ ես դրանցով տուն եմ կառուցում, ո՞վ է իրականում հաղթողը։ Կարենը, չգտնելով պատասխան, զայրացած շրջվեց և հեռացավ, մրմնջալով, որ այլևս չի ուզում մասնակցել այս խելագարությանը։ Նորությունը տարածվեց նաև համայնքում։ Ոմանք, ինչպես պարոն Հակոբը, գլուխները թափահարում էին, համարելով դա անմտություն, բայց մյուսները, հատկապես երիտասարդները, ոգեշնչվեցին Գևորգի քայլով։ Նրանք հոգնել էին անարդարությունից և ցինիզմից, և Գևորգի արարքը նրանց համար դարձավ մաքուր օդի շունչ, ապացույց, որ հնարավոր է պայքարել այլ կերպ։ Մի քանի օր անց Գևորգի դուռը թակեց մի խումբ երիտասարդ ճարտարապետ ուսանողներ։ Վարպետ Գևորգ, ասաց նրանցից մեկը, մենք լսել ենք ձեր մտադրության մասին, մենք ուզում ենք օգնել, մենք անվճար կմշակենք մատուռի վերականգնման նախագիծը։ Նրանց հետևից եկան ուրիշները, բանվորներ, ուսուցիչներ, նույնիսկ այն հացթուխը, ով ամաչելով ներողություն խնդրեց տիկին Նունեից և առաջարկեց իր օգնությունը։ Գևորգի շուրջ սկսեց ձևավորվել մի նոր համայնք, հիմնված ոչ թե հին ծանոթությունների, այլ ընդհանուր հավատքի և նպատակի վրա։ Քրիստոսի խորհրդի ճիշտ ըմբռնումը ոչ միայն փոխել էր Գևորգին, այլև սկսել էր փոխել նրա շրջապատող աշխարհը։ Հաջորդ շաբաթվա լուսաբացին Գևորգի հողամասը վերածվեց մի անսովոր շինհրապարակի։ Ուսանող ճարտարապետների կողմից մշակված նախագծի համաձայն նրանք սկսեցին մաքրել հին մատուռի ավերակները։ Գևորգը, Լևոնը, Անահիտը, տիկին Նունեն և նրանց միացած մի քանի կամավորներ սկսեցին քար առ քար հավաքել, մաքրել դարերի փոշուց և զգուշորեն դասավորել, պատրաստվելով նոր կյանք տալ դրանց։ Նրանց աշխատանքն աղոթքի էր նման, լուռ, համբերատար և հավատքով լի։ Սակայն նրանց խաղաղությունը երկար չտևեց։ Կեսօրին մոտ երկու սև թանկարժեք ամենագնացներ փոշի բարձրացնելով կանգ առան հողամասի մոտ։ Մեքենաներից իջան Տիրինանի թիկնապահները, մի խումբ ամրակազմ երիտասարդներ, ում դեմքերին ոչ մի զգացմունք չէր արտահայտվում։ Տիգրանն ինքը չկար, բայց նրա հրահանգներն ակնհայտ էին։ Նրանք ֆիզիկապես ձեռք չտվեցին աշխատողներին, բայց սկսեցին հոգեբանական ճնշման արշավ։
Մեքենաներից մեկից սկսեց որոտալ բարձր ագրեսիվ երաժշտություն, խլացնելով ամեն ինչ։ Մյուսները սկսեցին աղբի տոպրակներ բերել և դիտմամբ թափել մաքրված տարածքի մոտ, ստեղծելով փոքրիկ աղբանոց։ Նրանք բարձրաձայն ծաղրում էին Գևորգին և նրա թիմին, նրանց անվանելով խելագարներ և աստվածավախ հիմարներ։ Գևորգի կամավորներից ոմանք վախեցան և շփոթվեցան։ Լևոնի բռունցքները նորից սեղմվեցին։ Եվ նա պատրաստ էր պատասխանել, բայց Գևորգը հանգիստ դրեց ձեռքը նրա ուսին։ «Ոչ, տղաս, հիշիր, ամեն մի վիրավորանք քար է, ամեն մի աղմուկ քար է, հավաքիր դրանք»։ Եվ Գևորգն ինքը օրինակ ցույց տվեց։ Նա անտեսեց երաժշտությունը, անտեսեց վիրավորանքները։ Յուրաքանչյուր ագրեսիվ հարձակմանը նա պատասխանում էր ևս մեկ քար դնելով մատուռի հիմքում։ Նրա շարժումները դարձան ավելի վստահ, ավելի ռիթմիկ։ Նա չէր կռվում, նա կառուցում էր։ Նրա այս անսասան հանգստությունը շատ ավելի ուժեղ ազդեցություն ունեցավ, քան ցանկացած բղավոց։ Տիգրանի մարդիկ, ովքեր սովոր էին պատասխանել ուժին ուժով, չգիտեին ինչ անել այս լուր դիմադրության դեմ։ Նրանց ագրեսիվիան կարծես բախվում էր անտեսանելի պատի և վերադառնում իրենց։ Այս տեսարանը չվրիպեց հարևանների ուշադրությունից։ Մարդիկ սկսեցին դուրս գալ իրենց պատշգամբները, հավաքվել փողոցում և լուռ հետևել այս տարօրինակ դիմակայությանը։ Սկզբում նրանք պարզապես հետաքրքրասեր դիտորդներ էին, բայց Գևորգի հանգիստ արժանապատվությունը և Տիգրանի մարդկանց ստոր պահվածքը սկսեցին փոխել նրանց վերաբերմունքը։ Առաջինը չդիմացավ մսավաճառար Արամը։ Նա, ով մի քանի օր առաջ երես էր թեքել տիկին Նուննեից, դուրս եկավ իր խանութից, մոտեցավ Գևորգին և առանց որևէ բան ասելու, վերցրեց մի ծանր քար և օգնեց նրան դնել պատի շարքում։ Նրա օրինակին հետևեց հացթուխը, ապա մի քանի ուրիշ տղամարդիկ։ Կանայք սկսեցին ջուր և ուտելիք բերել աշխատողների համար։ Կես ժամվա ընթացքում մի քանի հոգուց բաղկացած խումբը վերածվեց տասնյակ մարդկանցից բաղկացած շինարարական ջոկատի։ Հակամարտությունը դարձավ հրապարակային, և հասարակական կարծիքի նժարը սկսեց թեքվել Գևորգի կողմը։ Տիգրանի մարդիկ, տեսնելով, որ իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից, զանգահարեցին իրենց ղեկավարին։ Շուտով Տիգրանն ինքը ժամանեց։ Նա մեքենայից իջավ զայրացած, դեմքը կարմրած։ Նա տեսավ ոչ թե մի խումբ վախեցած մարդկանց, այլ մի ամբողջ համայնք, որը միավորվել էր և կառուցում էր։ Նա մոտեցավ Գևորգին, ով հանգիստ շարունակում էր իր գործը։ «Ինչ ես կարծում, թե անում ես, ծերուկ», շփշփացրեց Տիգրանը։ «Դու կարծում ես, որ այս թատրոնով կարող ես ինձ կանգնեցնել։ Այս հողն իմն է, ես ձեզ բոլորիդ դատի կտամ»։ Գևորգը վերջապես շրջվեց և նայեց նրա աչքերի մեջ։ Նրա հայացքում չկար ոչ վախ, ոչ ատելություն, այլ միայն խորը, անսահման տխրություն և գուցե նույնիսկ խղճահարություն։ «Այս հողը ոչ քոնն է, ոչ էլ իմը, Տիգրան», ասաց նա հանգիստ։ «Այն Աստծունն է։ Դու կարող ես քանդել մեր կառուցածը, բայց չես կարող քանդել այն, ինչ մենք կառուցում ենք մեր սրտերում։ Դու մեզ վրա քարեր ես նետում, իսկ մենք դրանցով տաճար ենք կառուցում։ Տեսնենք, թե ում շինարարությունը կլինի ավելի ամուր»։ Տիգրանը մի պահ կորցրեց իրեն։ Նա սովոր էր, որ իրենից վախենում են, իրեն ատում են, բայց նա պատրաստ չէր այսպիսի պատասխանի։ Նա, չգտնելով ասելիք, պարզապես շրջվեց, նստեց մեքենան և հեռացավ, թողնելով իր մարդկանց շփոթված կանգնած։ Այդ օրը Գևորգը և նրա նոր համայնքը ոչ միայն դրեցին մատուռի առաջին պատերը, այլև հաղթեցին իրենց առաջին հոգևոր ճակատամարտում։ Մի քանի շաբաթ անց, երբ մատուռի պատերն արդեն հասնում էին մարդու հասակին և համայնքի ոգևորությունը օրեցօր աճում էր, Տիգրանը հասկացավ, որ կորցնում է ոչ միայն հողը, այլև իր հեղինակությունը։ Նրա սովորական մեթոդները՝ ճնշումը, զրպարտությունը, սպառնալիքները ոչ միայն չէին աշխատում, այլև հակառակ ազդեցությունն էին ունենում, ավելի ու ավելի շատ մարդկանց համախմբելով Գևորգի շուրջ։ Զայրույթից և անզորությունից կուրացած՝ նա որոշեց դիմել վերջին, ամենաուղիղ քայլին։ Մի կեսօր, երբ շինհրապարակում ամենաշատ մարդն էր հավաքված, նրա սև ամենագնացը ճռինչով կանգ առավ մատուռի մոտ։ Նա դուրս եկավ մեքենայից միայնակ, առանց թիկնապահների, և վճռական քայլերով ուղղվեց դեպի Գևորգը։ Շինհրապարակում աշխատանքը կանգ առավ։ Բոլորը սառեցին, սպասելով վերջնական բախմանը։
Լևոնը և մի քանի այլ երիտասարդներ առաջ շարժվեցին, փորձելով կանգնել Գևորգի և Տիգրանի միջև, բայց Գևորգը ձեռքի շարժումով կանգնեցեց նրանց։ Նա չնահանջեց, նա հանգիստ սպասում էր։ Տիգրանը կանգնեց նրա դիմաց, նրանց միջև ընդամենը մի քանի քայլ էր։ Նրա դեմքը քարացել էր զայրույթից։ «Սա վերջն է, ծերուկ», սառը ասաց նա։ «Վաղը առավոտյան այստեղ կլինի իմ տեխնիկան, և ես կքանդեմ այս քարակույտը քո աչքի առաջ»։ Գևորգը լուռ նայում էր նրա աչքերի մեջ, և նրա հայացքում ոչ թե վախ կար, այլ խորը կարեկցանք։ Նա դանդաղ ձեռքը մեկնեց գրպանը, հանեց մի փոքրիկ հարթեցված տուֆի կտոր, որի վրա նուրբ փորագրված էր միայն մեկ խաչ, և մեկնեց այն Տիգրանին։ «Ես գիտեմ, որ դուք ծնվել եք Գյումրիում», ասաց Գևորգը հանգիստ, գրեթե շշուկով։ «Եվ ես գիտեմ, որ ձեր ծնողները, Հովհաննեսն ու Շուշանիկը, թաղված են այնտեղի հին գերեզմանատանը երկրաշարժից հետո։ Ես նրանց անունները իմացա։ Այս մատուռը կառուցվում է ի հիշատակ բոլոր նրանց, ում մենք կորցրել ենք, նաև ձեր ծնողների հիշատակին»։ Այդ խոսքերը, այդ պարզ, անպաճուճ խոսքերը ավելի ուժեղ հարվածեցին Տիգրանին, քան ցանկացած բռունցք։ Նրա դեմքի քարե դիմակը ճաք տվեց։ Մի պահ նրա աչքերում երևաց ոչ թե անողոք գործարարը, այլ մի մոլորված, տառապող տղա, ով կորցրել էր իր արմատները։ Նա նայեց քարին, հետո Գևորգին, նրա շուրթերը դողացին, կարծես ուզում էր մի բան ասել, բայց բառերը չգտավ։ Նա լուռ շրջվեց, դանդաղ քայլեց դեպի իր մեքենան, նստեց և հեռացավ։ Եվ բոլորը գիտեին, որ նա այլևս չի վերադառնա։ Մի քանի ամիս անց մատուռն արդեն ավարտված էր։ Այն փոքրիկ էր, բայց լի լույսով ու ջերմությամբ, և դարձել էր թաղամասի հոգևոր սիրտը։ Գևորգի արհեստանոցը նույնպես ծաղկում էր։ Պատվերներն ավելի շատ էին, քան երբևէ, որովհետև մարդիկ գալիս էին ոչ միայն քարի, այլև հավատքի մի կտոր տանելու։ Բայց ամենամեծ փոփոխությունը տեղի էր ունեցել հարաբերությունների մեջ։ Մի օր Գևորգի եղբայրը Կարենը առանց զանգահարելու եկավ արհեստանաց։ Նա լուռ կանգնեց մի քանի րոպե, դիտելով, թե ինչպես են Գևորգն ու Լևոնը միասին աշխատում նոր խաչքարի վրա։ Հետո նա մոտեցավ, վերցրեց մի մուրճ և առանց խոսք ասելու սկսեց օգնել նրանց։ Այդ լռության մեջ էին նրա բոլոր ներողությունները, ողջ հարգանքն ու խոնարհումը։ Ընտանիքը վերամիավորվել էր, ավելի ամուր, քան երբևէ։ Գևորգը գտել էր իր ծարավի հագեցումը ոչ թե թշնամու պարտության, այլ ներման և արարման հաղթանակի մեջ։ Նա հասկացել էր, որ Քրիստոսի խոստումը «նրանք կկշտանան» ոչ թե երկրային հաջողության, այլ ներքին խաղաղության և Աստծո կամքի հետ ներդաշնակության մասին է։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, մենք տեսանք, թե ինչպես Գևորգի պայքարը, որը սկսվեց որպես պայքար հողի մի կտորի համար, վերածվեց պայքարի հոթու համար և ավարտվեց հաղթանակով, որը չափվում էր ոչ թե քառակուսի մետրերով, այլ ներված սրտերով և վերականգնված հարաբերություններով։ Այս պատմությունը մեզ սովորեցնում է, որ Քրիստոսի խորհուրդները պարզապես գեղեցիկ խոսքեր չեն, այլ գործող հոգևոր օրենքներ։ Սիրել թշնամուն ամենադժվար պատվիրանն է, բայց հենց դրա մեջ է թաքնված իսկական ուժը, ոչնչացնող էներգիան, արարողի վերածելու զորությունը։ Ես կցանկանայի, որ դուք մտածեք այս մասին։ Խնդրում եմ, կիսվեք մեկնաբանություններում, թե ինչպես կկիրառեիք Հիսուսի այս խորհուրդը ձեր սեփական կյանքում, ձեր սեփական Տիգրանների հետ հարաբերություններում։ Ինչ քարեր են նետում ձեր վրա և ինչպես կարող եք դրանցով տաճար կառուցել։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար և թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաղաղությունը լինի ձեզ հետ։ Ամեն։